Սիրելի բարեկամներ, այսօր ժամը 13:30-ին, այսինքն 1:30, հրավիրում եմ ձեզ դիտել GTA 5-ի եւս մեկ ստրիմ, 3 մեկ ստրիմ եղավ։ Բավականին լավ անցավ, չնայած ես իմիշ միսիաներ չարեցինք, այս անգամ հենց կփորձենք ավելի լավ միսիաներ գտնել։ Մի խոսքով, բոլոր GTA 5-ի սիրահարներին կանչում եմ ժամը 1:30, այսինքն 13:30-ին դիտել GTA 5-ի ստրիմը, որտեղ մենք խաղալու ենք օնլայն եւ անելու ենք տարբեր միսիաներ, իսկ վիդեո, իսկ ստրիմի լինքը, այսինքն սիրքը կարող եք գտնել описаնիայի, այսինքն description image։ Դե, մինչ հանդիպում։